2020 թվականի ապրիլին, եթե չեմ սխալվում, կաթողիկոսը հանրային հրապարակային հայտարարությամբ հանդես եկավ ի պաշտպանություն Ռոբերտ Քոչարյանի, բարձրացնելով խափանման միջոցի փոփոխության հարցը։ Չեմ ուզում, ասա հիմա առաջին անգամ պիտի ասեմ, չգիտեմ էլ հիմա ես ճիշտ եմ անում, որ դա ասում եմ թե ոչ, բայց ներքին ձայնից կլսեմ ու ասեմ, որ իր հետ խոսել եմ այդ թեմայով եւ ես ասել եմ, որ ես այդտեղ լուրջ ռիսկեր եմ տեսնում եկեղեցու հիմքերը սասանելու տեսանկյունից, որովհետև իմ ընկալմամբ եկեղեցին բոլորովին այլ բանի մասին է, բոլորովին այլ առաքելություն ունի, քան դատավորի վրա ճնշում գործադրելը։ Ես ակնկալել եմ մինչև վերջին պահը, որ պիտի ստանամ մի այնպիսի պատասխան, որը կփարատի իմ վախերը, եւ որովհետեւ ես շատ մեծ տագնապով էի այդ հանդիպանը գնում։ Ես ուղղակի ցնցվել էի, երբ այդ հայտարարությունը տեսա։ Այդ պատասխանը ցավոք սրտի, այսպես մեղմ ասեմ, ու շատ մանրամասների մեջ չխորանալով, չփարատեցին։